Պետական նպաստների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 15-րդ հոդվածի համաձայն երեխայի առաջի դասարան ընդունվելու միանվագ օգնության նպաստը ստանալու համար ընտանիքի չափահաս անդամը դիմում էր փաստացի բնակության վայրի տարածքային մարմին։ Երեխայի առաջին դասարան ընդունվելու միանվագ օգնությունը նշանակում է, եթե ընտանիքի չափահաս անդամներից մեկը դիմել է երեխայի առաջին դասարան ընդունվելու տարվա օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսների ընթացքում և ընտանիքը դիմելու ամսվա դրությամբ ունի ընտանեկան նպաստի իրավունք։ Երեխայի առաջին դասարան ընդունվելու միանվագ օգնության նպաստը նշանակում է ընտանիքի առաջին դասարան ընդունվող յուրաքանչյուր երեխայի համար։ Հավելյալ տեղեկացնում ենք, որ 2016 թվականի հունվարի 14-ի Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանվել է, որ 2016 թվականի համար երեխայի առաջին դասարան ընդունվելու պետական նպաստի չափը կազմում է 25,000 ՀՀ դրամ։